Սանկտ Պետերբուրգի 300-ամյակի տոնակատարության օրերին հայ կինեմատոգրաֆիստների նկարահանող խումբն աշխատում էր այս ֆիլմի վրա, որը պատմելու է այդ հիանալի քաղաքում ապրող հայերի մասին Պետրոս Մեծի ժամանակներից մինչև օրս։ Սանկտ Պետերբուրգը ռուսական կայսրության մայրաքաղաքն է։ Սանկտ Պետերբուրգը դա Էրմիտաժն է, ռուսական թանգարանը, Ալեքսանդրա Նևսկայա մայրավանքը, Նևսկի պողոտան, դա Պուշկինի, Գոգոլի, Դոստոևսկու քաղաքն է, դա գերմանաֆաշիստական շրջափակումն է։ 40 կղզի, 80 գետ ու ջրանցք, 500 կամուրջ և վերջապես Սանկտ Պետերբուրգը ռուսական պատմության փառահեղ ու անկրկնելի էջերից մեկն է։ Շատ կարճ ժամանակում մեզ հաջողվեց հանդիպել մեր բազմաթիվ հետաքրքիր, երևելի հայրենակիցների և ոչ միայն նրանց հետ։ Մեր հանդիպումների ընթացքում, ինչպես նաև արխիվային նյութերի օգնությամբ, մենք փորձել ենք մի հայացք նետել անցյալին և առավել ևս խորամուխ լինել այսօրվա մեջ։